Սովորում ենք Սուահիլի. Դասի թեման է Խոհանոցում պահպանում. Chombo cha kuhifadhia chakula. Սննդի տարա, Sanduku la chakula cha mchana. լանչի տուփ, Mfuko wa chakula. սննդի պահպանման տոպրակ, Mfuko wa freezer. սառցարանի տոպրակ, Plastiki ya kufunika chakula. պլաստիկ փաթեթ, Karatasi ya alumini. ալյումինե փայլատի թեղ, Store. մառան, Kabati la jikoni. խոհանոցի պահարան, Drawer ya jikoni. խոհանոցի դարակ, Rafu ya jikoni. խոհանոցի դարակաշար, Rafu ya viungo. համեմունքների դարակ, Klipu ya mfuko. տոպրակի սեղմակ, Sabuni ya vyombo. ամանների հեղուկ, Sabuni ya mashine ya kuosha vyombo. աման լվացող մեքենայի միջոց, Mashine ya kuosha vyombo. աման լվացող մեքենա, Sponji ya vyombo. ամանների սպունգ, Brashi ya vyombo. ամանների խոզանակ, Brashi ya kusugua. մաքրող խոզանակ, Pedi ya kusugua. քերող սպունգ, Rafu ya kukausha vyombo. ամանների չորանոց, Sinki la jikoni. խոհանոցի լվացարան, Kichujio cha sinki. լվացարանի քամիչ, Taulo ya karatasi. թղթե սրբիչ կամ Kitambaa cha kusafisha. մաքրող կտոր, Vifuta vya kusafisha. մաքրող անձեռոցիկներ, Dawa ya kusafisha. մաքրող սպրեյ, Chupa ya kupulizia. սպրեյ շիշ, Glavu za mpira. ռետինե ձեռնոցներ, Pipa la taka. աղբաման, Mfuko wa taka. աղբի տոպրակ, Pipa la kuchakata. վերամշակման աղբաման, Pipa la mboji. կոմպոստի տարա, Ufagio. ավել, Koleo la taka.
Աղբատիակ. Kitambaa cha sakafu. Հատակի շոր. Pipa la kuchakata. Store. Dawa ya kusafisha. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։